Կայսրության թևեր կրիմինալ դրամայի երկրորդ եթերաշրջանն այսօրվանից Armflix հարթակում է։ Չափազանց հետաքրքիր ու լարված սյուժե, պրոֆեսիոնալ նկարահանում ու դե իհարկե լավագույն դերասանների մասնակցությամբ։ Ի դեպ, ֆիլմը նկարահանվել է երեք մայրցամաքում։ Ռեժիսորն ու պրոդյուսերը Գոռ Վարդանյանն է, տնօրենը Սարգիս Հարությունյանը, սցենարը Գոռ Վարդանյանի, Արտյոմ Բաբայանի, Նորայր Մարտիրոսյանի, օպերատորները Վրեժ Սահակյանը, Արմեն Պետրոսյանը, Վարշամ Սաֆրազյանն են, մոնտաժողը Արամ Հարությունյանը, հնչյունային ռեժիսորը Սամվել Աբգարյանն ու Էդգար Այունցը։ Երկրորդ մասի հետ զուգահեռ, երբ որ աշխատանքները տանում էինք նկարահանման, դիմեցի Արսենին Բարսամյան, երաժշտության հետ կապված եւ թեման կար արդեն, եւ այդ թեման Արսենը կարողացավ շատ գեղեցիկ ձևի գործիքավորի եւ իր պրոֆեսիոնալ ունակություններն էլ միասնի երաժշտական ձևավորման, այնպես որ արդեն երևի երրորդ ամիսն է, հա, Արսեն, աշխատում ենք երաժշտության վրա։ Ասեմ, որ շատ բավական հետաքրքիր երաժշտություն է եւ այն դրամատիկ պահերը, որ պետքա լինի ֆիլմում, իսկ շարունակության մեջ դա շատ է, իսկ հիմա ավելի հետաքրքիր երաժշտական ձևավորմամբ ենք նայելու։ Ամսի 3-ից դեկտեմբերի լինելու է Artflix-ով, մեր հանդիսատեսները կարող են արդեն հետևել ֆիլմի զարգացմանը։ Դերերում Գոռ Վարդանյան, Գիա Գագուա, Սոս Կարապետյան, Մուհամեդ Արիֆ, Սուր Խաթիլով, Արմեն Մարության, Կարեն Հակոբյան, Խաչիկ Նարգիզյան, Ելենա Վարդանյան, Բա Զոսիպով, Լևոն Ղազարյան, Նորայր Մարտիրոսյան, Ալյոնա Ալեսնիկովիչ, Նիկոլայ Եղիազարյան, Արամո Գևորգյան, Գագիկ Սարգսյան, Արմինե Գասպարյան ու շատ այլ հայտնի ու սիրված դեմքեր։ Ֆիլմի գլխավոր հերոսը Դավիթը պատերազմում զոհված հոր մահից հետո Շահումյանի շրջանից մոր հետ տեղափոխվում է Երևան։ Մեծ դժվարությունների միջով անցած երիտասարդը հավատարիմ ընկերներ է ձեռք բերում։ Կյանքի բերումով Դավիթը վայելում է քրեական աշխարհի հեղինակությունն ու ստանում Չոռնի մականունը։ Դավիթի ընկերներից շատերն այլազգի են, մեկը ռուս է, մյուսը թաթար, բայց բոլորն էլ պատրաստակամ մեկը մյուսին օգնելու, միահամուռ արմատախիլ անելու հանցագործությունները։ Դավիթին դեռ շատ փորձություններ են սպասվում։ Նա պայքարում է թմրանյութերի տարածման դեմ։ Նրան նույնիսկ դեմ են դուրս գալիս մտերիմները, որոնց հերոսը վստահել է ու երբեք չի կասկածել նրանց հավատարմությանը։ Բայց Դավիթն ամեն գնով պատրաստ է պայքարել հանցագործների դեմ, կյանքում հաստատելու արդարություն։ Դեկտեմբերի 3-ից յուրաքանչյուր չորեքշաբթի կարող եք դիտել Գոռ Վարդանյանի «Կայսրության թևերը» կրիմինալ դրամայի շարունակությունն Armflix-ում, իսկ եթե դեռ չեք բաժանորդագրվել, շտապեք։